Այսօր, սիրելիներս, պատրաստելու ենք հավի թևիկները KFC տարբերակով։ Այսպես այն ստացվում է դրսից խրթխրթան, իսկ ներսից անչափ հյութալի։ Հավի թևիկները լավ լվանում ենք և ամբողջ գիշեր պահում ենք աղաջրի մեջ։ Հետո կրկին առավոտյան լավ լվանում ենք։ Կիսալուսնաձև կտրատում ենք մեկ գլուխ սոխը, ավելացնում ենք հավի թևիկներին, հավի թևիկները համեմում ենք խմելի սունելիով, սև և կարմիր պղպեղով, կծու կարմիր պղպեղով, սոյայի սոուսով և լավ խառնում ենք։ Պահում ենք մարինադի մեջ 3 ժամ, որպեսզի այն լավ մարինացվի։ 3 ժամ անց թևիկներից հեռացնում ենք սոխը, որպեսզի սոխի համ չգա։ Տարայի մեջ լցնում ենք ալյուրը, օսլան, աղը և հավի թևիկները թաթախում ենք դրա մեջ։ Հավի թևիկները դնում ենք մաղի վրա և այն ընկղմում ենք ջրի մեջ և լավ լվանում ենք։ Այնուհետև կրկին թաթախում ենք նույն ալյուրի զանգվածի մեջ։ Հավի թևիկները տապակում ենք տաքացրած բուսայուղի մեջ երկու կողմից։ Ահա այն պատրաստ է։ Չմոռանաք բաժանորդագրվել իմ ալիքին, գրեք ձեր կարծիքը, հավանեք և կիսվեք, անպայման սեղմեք զանգակի կոճակը, որպեսզի տեսնեք իմ բոլոր տեսանյութերը։ Առ այժմս։